Իսկ դու գիտեք, թե ձեր կովը ինչքան կարող է կաթ տալ։ Կենդանու իրական կաթնատվության մակարդակը կախված է գենետիկայից, կերակրումից, առողջական վիճակից եւ պահվածքի պայմաններից։ Սակայն հիշեք, միևնույն կովին տարբեր կերակրումով կստանաք տարբեր արդյունք։ Միայն խոտով կամ խոտով եւ մի քիչ խտացրած կերով չեք կարող բացահայտել կենդանու կաթնատվության պոտենցիալը, քանի որ առաջին, այս կերատեսակները չեն ապահովում բավարար էներգիա, եւ երկրորդ, կենդանին ֆիզիկապես չի կարող ուտել այդքան խոտ։ Կտրիչը կոպիտ կերերից շուտ է լցվում եւ կենդանին հագենում է, բայց չի կարողանում ստանալ իրեն անհրաժեշտ չոր նյութերի քանակը։ Սակայն եթե կերաբաժնի մեջ ավելացնեք հեշտամարս եգիպտացորենի սիլոս, առվույթ կամ կորնգան եւ խտացրած կեր, կենդանին կսկսի ավելի շատ ուտել, ի հաշիվ սիլոսի, եւ կպատասխանի ավելի առատ կաթնատվությամբ։ Երբ միայն խոտով կթվում էր 12-ից 15 լիտր, ապա սիլոսի ավելացմամբ այս ցուցանիշը կարող է բարձրանալ 18-ից 22 լիտր եւ ավելի։ Սիլոսը ապահովում է բարձր էներգիա, առվույթը ապահովում է սպիտակուց, իսկ խտացրած կերը կայուն աճ։ Այս բոլոր կոմպոնենտները շատ կարևոր են բարձր կաթնատվության համար։ Սեղմիր հետևելու նշանը, իսկ մեկնաբանություններում գրիր, ինչքան են կտրում ձեր կովերը։